Gjurgjan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ձեր մասնագիտական դիտարկումները կցանկանայի ներկայացնեք երկրում տիրողի վերաբերյալ մասնագիտության տնտեսագետ եք, այս պահին տարբեր բանկեր վաճառքի են դրվել, վաճառում են HSBC-ին, Ամերյան եւ այլն։ Սա արդյոք ֆինանսական էս անվստահության մասին է վկայում եւ երկրում առկա իրողությունների արտացոլումն է, թե այլ պատճառներ գիտեք։ Այն տնտեսական եւ ֆինանսական պրոցեսները, որոնք զարգացան 18 թվականից հետո, դրանք հայկական ծագում չունեին։ Դրանք հիմնականում կապված էին միջազգային զարգացումների հետ, առաջերթին ռուս-ուկրաինական կոնֆլիկտի հետ եւ այն բյուջետային ներարկումները, որ մենք ունեցանք, նույնիսկ ուզում կրկնեմ, դրանք մեր տնտեսության հետ կապ չունեին, հատկապես կապված էին մեր տնտեսության իրական հատվածի հետ։ Եվ հիմա ջրի վերածը ջուրն էլ տանում է եւ այդ մենք պետք է համակերպվենք այն ներողության հետ, որ այս տարիների ընթացքում ռեալ տնտեսության զարգացման համար, տնտեսության իրական հատվածի զարգացման համար այս իշխանությունները որևէ բան չեն արել։ Հետևաբար մենք պետք է նաև ակնկալենք, որ առաջիկայում, երբ այն բոլոր գործընթացները, որոնք նպաստել են այս մեր պետության տնտեսական աճին, այդ պրոցեսները դադար են, մենք կանգնենք կոտրած աշխատանքի առաջ, դա բնական է։ Բանկերը նախկինում էլ կային։ Բանկերը եղել են միշտ, մեր բանկային համակարգը միշտ։ Կոնկրետ բանկերը HSBC-ն եւ Ամերիկաբանկը, որոնց մասին։ Բանկերը եղել են Հայաստանում միշտ, բանկային համակարգը Հայաստանում ի տարբերություն մյուս հետ խորհրդային երկրների շատ ավելի զարգացած եւ շատ ավելի կազմակերպված է եղել, եւ նաեւ մեր կենտրոնական բանկն է շատ ավելի բարձր մակարդակի եղել, եւ այն պատճառներից մեկը, որ այս հակատրամաբանական, հակատնտեսագիտական ասպատակումների արդյունքում մեր բանկային համակարգը այդուհանդերձ մնաց բարձր մակարդակի վրա, այդ թվում նաև մեր կենտրոնական բանկը, այդ նախորդ տարիների, այդ 30 տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում։